Սենը սենը, էդ է, Քրիստոսն է ուզեր մարդկանց փրկել, բռնին խաչին։ Հա, էդ է, չգիտեմ ինչ է։ Բայց բոլոր Բայց ժողովուրդը խաչեց հենց, է, պահանջի։ Դե ժողովուրդը սա, ժողովրդի անունի տակ ինչ սես կենեն։ Ամենավատը ես ձեզի ասեմ, ամենաուրախալին է, որ հրաշք սերունդ ունենք։ Ես ամենապարզ բանը կուզեմ ասեմ։ Դուք պատկերացրեք, ալմազը բրլյանտից ինչով կտարբերվի։ Մենք ստեղ ունենք ալմազ, մեր երեխեքը հրաշք են։ Դե ագրանքային են։ Մենք վերամշակողներն ենք, լավ մասնագետների ես արդեն հրավիրել եմ։ Իմ հասկացածս Լենականցի երեխեն ինքը պիտի լավ երգել, լավ պիտի պարել, օնալ պիտի գիտենա, մինչև դպրոց ավարտել է, ինքը արդեն հրավեր ունենա աշխարհի տարբեր տեղերից, մեկ քանի լեզու գիտենալով։ Այդ երեխու թեմա արդեն խաղ չկա։ Էդ է։ Հրանտ ջան, Մենք այս ուրիշ վերջերս ճանապարհ չունենք։ նկարել եմ սկսել, մատ իմ դի այդ մանկական կենտրոնները, այդ արվեստը, բան, այնպես տաղանդավոր երեխեք կան, նայես կը գործերը բոլոզնաս կը։ Մեկը դաժե գործեր եկե տարել են մուզեի Գուգենհայմը, պատկերացու Նյու Յորք, վիստավկի են տարել։ Այդպես մարդիկ ունենք, պրոստը պիտի քիչ եմ իրանց օգնեցնենք։ Մենք հրաշք երեխեք ունենք, նայեք, այս հողու ջուրը, ես դուք գիտեք, ամբողջ աշխարհ եմ մանել, Աֆրիկաներից, մյուս տեղերից։ Լենականը պիտի հասկանալով սիրես։ Սիկ Գուրջիևի քաղաքն է, սիկ Աբաս Իսահակյանի քաղաքն է։ Ցավոք սրտի շատ ստեղծողները, շատ ստեղծող լացողները այս հողու ջրի գնացին։ Մնացել են քելեխ ուտող, ոսկոր փախցնող, նու բացառություններ կան, բայց հիմնականում ռոճիկ ստանանք, թոշակ ստանանք, օգնություն ստանանք, ու այս ժողովուրդը, այս հպարտ ժողովրդին այսպես պետք չէր ստորացնել, էլի։ Առավոտ տեսել ես քաղաք նոր կելես, մեր 400 հոգի քամուն հակառակ կավլ են ցախավելով, հա, խնդելու է։ Շտե նայենք ինչ անենք։ Ի ամենալավը էն է, որ հիմի էս տեղան կնել, որ մենք կգտնվենք, ի վերջո դուք Սպորտ Սիթին տեսել եք, նկարել եք, այսինքն մենք կարող ենք ամեն ինչ ստեղ անել։ Հիմի դե Երևանի թիմն է եկե այսօր ռեգբին կը Հա, հիմնադրենք։ իմիջիայլոց այս է, այ այստեղ կար։ Այսինքն հին թղթերից մնացել է, այսպես Այս սա ամեն ինչը կար, որ ես պիտի այսպես կոմպլեքս Եվրոպա, ելներ։ Ամերիկա, ես էս պրեզենտացիաներ եմ երել, ռուսական համայնքներն եմ երել, բայց հիմնականում սա ծափ կտան ու դա կվերջանա։ Գյոզալը Միդիան, ու ախր ինքը աշխատող էլ էր, էլի, էս է, հա։ Պատին մեծ պլակատը ցույց տա։ Գիտեք ինչ, եկե հետո կրնա դառնա իրոք մեծ արդյունաբերություն։ Դուք պատկերացրեք, Հա, բա իհարկե։ Մե քանի տարի հետո միլիոնատեր երեխեք ստեղ կերնին։ Ու իշխոր ակադեմ կարադոկ կսարքեն Երևանի կողքը։ Իմ կարծիքով սպորտային կարադոկը պիտի ստեղ փոխվի։ Պիտի вообще սպորտի մինիստրությունը բերվի Գյումրի ու քաղաքը զարգացնի։ Կամ Հրանտ ջան, մենք սկան աշխարհի բան, օլիմպիական ծանրամարտի բան, ինչի օրինակ չեմպիոնատը չեն էլ Գյումրիում, ասենք, Շատ, շատ հարցեր կան, հետո տեղանքը այսօր ամեն ինչը ապրանք է, այծիշնիկներն, սպորտսմեններն, մյուսներն, այսինքն բերենք այդ արտադրանք կտանք, որը մեր մոտը լավ կստացվի։ Ու այսպես ի կիսատ վերջո մնաց։ աղքատության շեմից ելնենք, հարցը ելի որ իսկ ստեղ խայտառակ աղքատություն է Մուշում, ու պատկերացրեք, մարդիկ նույնիսկ չաշխատողը սոված է, աշխատողն էլ է սոված։ Հա, Ու հարցը ելի որ կշտանալու հույս է չունի։ Մենք առաջ երթին նախ հույսը տանք, որ ծնողները տեսնին, երեխեքը տեսնին, իրանք շանս ունին դառնան, էշտան աշխարհը Պերսպեկտիվա գրավեն։ դա, հա։ Հա, ու էդ է, մենք ուրիշ շանս չունենք բացի գրագետը ուժեղ եղնելուց։ Թե չէ մեր աշխարհագրական թիշքն է այդպես։ Մենք կսիրենք մեզի հրեաների հետ համեմատել, հրեաները երգիչ չունեին, որ ամբողջ աշխարհը գրավել էին։ Իրանց կրթական, գիտական, մյուս արժեքների։ Թե չէ, եթե սոված ես, ինչ տարբերություն որտեղ ես սոված, տանդ մեջ է, թե տնից դուրս։ Հարցը է, որ եթե դու Ամերիկայում ես հարուստ, այնտեղ էլ ես հարուստ, այնտեղ էլ քեզնից բան կներկայացնես, էդ է։ Փաստորեն ես ձեզի մի բան ասեմ, շատ ցավալին, ամենացավալին որն է։ Մենք մինչև չվերլուծենք, թե ինչ է կատարվել մեզի հետ, որովհետև երկրաշարժից հետո ինչ սպորտ, ինչ դպրոց, այն վաղ ամեն օր ապրելն էր հերոսություն։ Ու փաստորեն գնացին, գնացին, ու փաստորեն ստացավ շատ անկրագետ մասսա։ Ու այսօր դպրոցները տեսեք կլասիֆիկացիան բարձրացնելու համար մարդիկ քննություն կու տան։ Բայց մեր դպրոցները շատ անկրագետներ կան, մեր մոտ հակառակ պրոցեսը պիտի անենք։ Հա։ Մեր մոտ հակառակ պրոցեսը, թե դու ինչ կենես դպրոցը, դու ինչ մանկավարժ ես։ Ու երևի մենք միակ քաղաքն ենք, որ երեխեքը մեծերին կպահեն։ Այսինքն դպրոցի շատ ուսուցիչներ չգիտեն, որ դպրոցը երեխու համար է, գիտելիք տալու համար է։ Իրանք գիտեն, թե դպրոցը նրա համար, իրանք ռոճիկ ստանան։ Հա։ Այսինքն մեր մոտ հակառակ պրոցեսը պիտի Չնայած մենք դասավանդելու լավ տրադիցիաներ էլ ենք Հա, ունեցել, չկան, լավ գնացել են, դասադուներ ունեցել, գնացել են։ Լեննական, գիտես, մեր արդյունաբերական քաղաքը, Արդյունաբերություն։ ինքը այդ զավոդները չկա ու Լեննական եղավ աշակերտաբուծությունն ու ուսանողաբուծությունը։ Հա, ու սա այդպես եկան մեր մանկավարժաբուծարանը, այդ արտադրանքը տվավ, հիմնականում անկրագետ, որը փոխկուտայր որ ընդունվեիր, փոխկուտայր որ դասի չես տայր, փոխկուտայր որ ելնեիր, ու հետո տեղավորվեիր։ Հա, անում այսօր շախմատ կանցնին մեր դպրոցներում։ Հələ գնացեք նայեք, երեխեք շախմատ խաղալ գիտեն։ Հա։ Բայց ինչի մեր Բացառություններ կան։ թիմը լավն է, ինչի Հա, այդ բացառություններ կա, ֆիզիկայի մեջ չկա, ես ընդհանուր կրթական մակարդակը Կրթականը շատ ցածր է։ Շատ ցածր է, դրա համար Լեննական պետք է ֆունդամենտալ փոփոխություն։ Պետք է։ Ու այսօր Լեննականը ասֆալտ մայթ սարքելով չենք վերականգնի։ Լեննականի հոգին պիտի վերականգնենք, դուխը պիտի վերականգնենք, էդ է մեր ուզածը։ Սկանի միջով անցել ենք, մի ինչ-որ ամեն բան էլ կա, հնարավորությունն է կա ու չենք ենել, էլի։ Հա, ամենակարևորը նախ վերադարձնենք մեր ժողովրդին, մեր երեխեքին հավատը, ամեն ինչի հիմքը հավատն է։ Հա, Աստվածը չի տա, Աստվածը կօգնե, մենք պիտի ընենք, ինքը օգնե։ Ու իմ կարծիքով մենք սա բոլոր շանսերը ունենք։ Եթե հիմի կառավարությունը իրոք մեզի այս էտապում իրոք պատժկա է պետք, իրակ մենք ստեղ կարող ենք հարյուրավոր հազարներով երեխեք պարապցնենք, բացի դրանից ստեղծել արժեքավոր ապրանք։ Այսինքն պատկերացուք, Մերսեդեսի գործարան Կինը վրեն գրած է, Հա, իրանք էլ ինտերնետով իրանց ռեզյումեն կգցեն ու արդեն ինքը մինչև դպրոց ավարտելը կունենա հրավեր եվրոպական համալսարաններում, օրինակ լակրոսը նույնիսկ ՆԱՏՕ-ի վարժարաններում կա։ Այսինքն այնտեղ թանկ ու կրակ սորվելու ինքը իր ռեզյումեն գցեց, հրավեր կստանա, անկեզի շանս։ Այսինքն սպորտաձևը մենակ ինչ որ սպորտսմեն կդառնաս, ինքը տրամպլինն է, ինքը հենակետն է, որը քեզի շանս կտա հայտնվես այդ բոլոր երկրներում, լավ սորվես ու լավ էլ աշխատավարձ ստանաս, միևնույն ժամանակ ներդրում կատարես քո ծննդավայրը։ Այսինքն վերցրեք, որ մենք այգի կտնենք, ջերմոց կտնենք, որտեղ որ կարող ենք մենք արդեն այդ պրոդուկցիան, այդ ապրանքը մենք արդեն արտահանել, որը մեծ սպրոս ունի։ Մեր հայկական հին խոսքը կսեր, վատ տղու տունը մի քանդե, ինքը կքանդե, լավին է մի սարքե, ինքը կսարքե։ Եկեք մենք լավ երեխեք սարքենք, մնացածը իրանք գիտեն ինչ կտենեն։ Եղավ Հրանտ ջան, այս լավ նոտայով էլ Հա։ ավարտենք, շատ երկար չի անի, որ կնայեն ժողովուրդը։ Ուրախ եմ, որ դու կզբաղվի ու ես կուզենամ, որ քեզնից բացի մնացած մեր լեննական մեր տունը մենք պիտի սարքենք։ Հարցը այն որ ես կուզենամ նույնը քեզի դիմեմ։ Մի բացի պես չեմ տնում, մի համ ջղայնանաս, էլի։ Ասենք թե բայց ինչի պիտի ես մարդուն չօգնել։ Ասենք ջղայնանալու համար քո Իջևանից բան չպիտի անես, պատենտ չպիտի հանես, մենակ քո Նիկոլը չջղայնացեք, ինչ էսպես։ Հա։ Դե ես էլ եմ ուրախ, որ հələ դիմանաս կը, հա, ջևս է դե լավ ես, բայց տեսնիմ որ դիմանաս կը։ Ես էլ բան ենք, չգիտեմ, հետո երևի մի հատ вообще, երբ որ մարդ չի անի, պատմես, քո հետո ցույց տանք։ Դու ես կուզենամ, եթե ժամանակ ունես, 3-ից հետո այսօր պատմական օր է Գյումրիում կհիմնվի ռեգբին։ Քո խատերդ կյանի։ Հա, իրանք սեմինար կդենեն, Հինգին է ցիրկ են կանչը, ցիրկի եկել Լեննական, գիտես, կրնամ հրավիրեմ քեզի, կուկաս։ Լեննական իզուր է ցիրկ, կուկա, որտեղ Լեննական իդեանով ցիրկ է, տեղով ցիրկ է։ Հա։ Եղավ Հրանտ ջան, լավ։